Բարև, ես Մարտին Ղազարյանն եմ, Սյունիքի մարզի Սվարանց գյուղից։ 20 տարեկան եմ եւ ներկայումս բնակվում եմ Երևանի։ Այս պահին աշխատում եմ այստեղ եւ աշխատանքի զուգընթաց սովորում եմ նաեւ Learning Mission։ Learning Mission-ում սովորում ենք մենք C++ ծրագրավորման լեզու, եւ հենց այդ ծրագրավորման լեզվով է պայմանավորված որոշել եմ սկսել իմ կրթությունը եւ ավելի խորացնել ծրագրավորման ասպարեզում եւ սահուն քայլերով առաջ շարժվել։ Ավարտելուց հետո C++-ի դասընթացը հենց Learning Mission-ում ընտրելու եմ Python-ի դասընթացը։ Միջայլոց նշեմ, Learning Mission-ը պատերազմի մասնակիցների համար ունի line հնարավորություններ։ Առաջի ամենակարևոր կետերից մեկն է այն է, որ այստեղ մենք անվճար ենք սովորում, կրթությունը մեզ տրամադրվում է անվճար, եւ այն մարդիկ, ովքեր հնարավորություն չունեն համակարգիչ գնելու, չունեն համակարգիչ կամ տվյալ դեպքում տեխնիկական այդ խնդիրներ, Learning Mission-ը ապահովում է նրանց համակարգչով, որոնցից մեկը ես եմ եղել, որ Learning Mission-ը տրամադրել է ինձ համակարգիչ, եւ այն ես մոտ 2 ամիս օգտագործելուց հետո արդեն իսկ ունեմ իմ համակարգիչի, սիրով հետ եմ վերադարձրել իրենց, որ նույնը փոխանցվի մեկ ուրիշի, նույն առաքելությունը շարունակվի մեկ ուրիշի համար։ Learning Mission կազմակերպությունը իրենց մոտ սովորող բարձր առաջադիմություն ունեցող ուսանողների համար ունի հատուկ կրթաթոշակ, որի շնորհիվ ուսանողները ավելի են ոգևորվում եւ մեծ ներուժ են ներդնում կրթությունը ավելի լավ կազմակերպելու եւ ավելի լավ մասնագետ դառնալու համար։ Կրթաթոշակի շահառուներից հենց մեկը ես եմ։ Եվ դրա համար միշտ շնորհակալ եմ այն անձանց, ովքեր իրենց փոքրիկ ներդրումներ են ունենում ծրագրի գոյության, գոյատևման համար, եւ այն մարդկանց, ովքեր fundraising-ն անում, donating-ն լինում, որոնց շնորհիվ հենց ծրագիրը գոյություն ունի, եւ իմացեք, որ հենց ձեր ներդրած գումարների շնորհիվ դուք փոխում եք մարդկանց ապագան։ Փոխում եք ապագան, տանում եք դեպի լավ ուղղությամբ, տանում եք դեպի ավելի նախորդ օրվա համեմատ ավելի պայծառ դառնալու համար, եւ տանում եք դեպի ավելի հստակ ուղղվածության եւ տվյալ մարդիկ էլ պարտավոր են արդեն փոխելու ուրիշների ապագան։ Ես հենց այդ քայլով առաջ եմ շարժվելու եւ փոխելու եմ, փորձելու եմ փոխել, ինչ որ մեկի ապագան, ինչպես իմ ապագան այսօր փոխում են Learning Mission-ը, դարձնում են ավելի լավը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հատկապես մեր ծրագրի նախկին մասնակիցներից Թեմուրին, ում շնորհիվ, ով սովորել է եւս Learning Mission-ում եւ ներկայումս դասավանդում է Learning Mission-ում C++։ Սա շատ գրավական քայլ է, քանի որ Learning Mission-ը հենց առաջարկում է աշխատանք այն մարդկանց, ովքեր ուզում են եւ ժամանակ ունեն եւ պատրաստ են իրենց երանն ու ջանքը ներդնել նոր ուսանողների ներգրավման եւ նոր ուսանողների սովորեցման մեջ։ Learning Mission-ը հնարավորություն է տալու բոլորին, տալիս այն աշակերտներին, ովքեր իսկապես տիրապետում են եւ այդ գիտելիքները լավ են ընկալել, եւ նրանց նաեւ փորձում է օժանդակություն ցուցաբերել աշխատանքի տեղավորման հարցերում։ Իմ երախտագիտության խոսքերն եմ ուզում հաղել բոլորին, եւ մաղթում եմ, որ Learning Mission ծրագրի անխափան աշխատանքը լինի երկարատև։ Շնորհակալություն, սիրով, ձեր Մարտին։